Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Հիմա շատերն ասեցին, տեսեք, որ Ռուսաստանի գործակալն է Նիկոլը, էլի լիզում է Պուտինի կոշիկները եւ այլն եւ այլն, բայց ԿՊԱ-ականները հիմա հակառակ հայտարարություններ են անում։ Կան հարցեր, որտեղ հայան ունի հարցադրումներ Ռուսաստանի Դաշնության եւ գուցե կլինեն սուր մեկնաբանություններ ԿՊԱ-ականները, օրինակ երեկեսուր ակտիվացել են։ Օրինակ, մասնավորապես Սարգիս Խանզանյանի հայտարարությունը քիչ առաջ շնչեցրած։ Այս այդ բանը չեմ հասկանում, որ ասում են գնում գիտեմ, ԿԳԲ-ի գործակալ է, Պուտինի կոշիկները լիզում է եւ այլն եւ այլն։ Այսինքն ուզում են ասեմ, այտենց չպետք է անի, եթե իրենց կարծիքով դա տենց է։ Այսինքն ռուսների շուտ պետք է ավելի դուրս դնի, Թուրքիային ավելի շուտ բերի, եթե ուզում ասեմ։ Այդ ասողները հետ են ուզում ասեմ։ Այո։ Չէ, Թուրքիա չեն ասում, ասում են դուրս պետք է բերի, Ամերիկան հաջորդ օրը գալու է 500,000 բազա դնի, Ֆրանսիային էլ տեղ չլինի, 300,000 էլ ինքն է ուզում բերի դնի, բայց ոչ մեկ դες բան խոստում չի տվել։ Հա, ու մենք պաշտպանված կլինենք, վիզաներն էլ կբացեն, Հայաստանում էլ երթվում են, ոչ մի հայ չի մնա, բոլորը կգնան։ Նիկոլը Պուտինի կոշիկները չի լիզում, բայց որ դուրս չի գալիս, ճիշտ ապում դուրս գալ նոյեմբերին, փաստը թե ճիշտ է անում։ Հիմա ճիշտ է անում, որտեվ հələ չեն ասել դուրս արի, թե ճիշտ է անում, որտեվ ինքն է այդպես համարում, կապ չունի։ Նոյեմբերի 9-ից դուրս գալը այդ նշանակում է Ռուսաստանին դուրս հանես, բերես տեղը Թուրքիա դնես։ Տոյվոկ լարնել, հələ լավա տոյվոկ լարնել։ Եվրամիության ներկայացուցիչը Հարավային Կովկասում այս տարվա մարտի 1-ին լավա գոնե ուղիղ տեքստով դա ասեց։ Ասեց, մենք տեսնում ենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացման հարցում Թուրքիայի առաջնորդությունը։ Մարդը պարզ լեզվով ասեց, մենք ինչ ենք տեսնում։ Հիմա Ռուսաստանը ներգրավվածությունը այստեղ հայ-ադրբեջանական կոնֆլիկտում նոյեմբերի 9-ի հայտարարությամբ։ Չեղյալ համարեք Թուրքիան է գալու դրա տեղը կանգնի։ Հետևաբար ով Հայաստանում ասեց չեղյալ համարենք այդ փաստաթուղթը, ուրեմն կամ թե ակամա Թուրքիայի շահերից է խոսում, որտեղ Ռուսաստանին դուրս է մղում այդ փաստաթուղթը, Թուրքիան է տեղը գալու նստի։ Հիմա Նիկոլ ջի իշ կաշվից կաշին փրկելու համար կամի շահերից անձնական շահերից ելնելով է դա անում, թե հələ չեն ասի, արա այլ հարց է, բայց որ դուրս չի գալի արագ տեմպերով, ճիշտ է անում։ Հիմա այդ մարդիկ, ովքեր ասում են լիզում է կոշիկները, այսինքն ուզում են ասեն շուտ պետք է դուրս գա այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթից, դե միանգամից ասեք Թուրքիայի շահերն ենք սպասարկում, էլ ինչի՞ էք երկար բարակ ասում ԿԳԲ-ի գործակալ է, կոշիկներն են լիզում, ասա ուզում ենք Ռուսաստանին հանենք, տեղը բերեք Թուրքիային դնենք, միանգամից դեց ասեք ազդիվ կլինի, մենք եկ իմ առանք ում հետ գործ ունենք։ Քիչ առաջ Զախարովայի խոսքերը, ցանկանայի հասկանալ ով որտեղ է գտնվում Զախարովան Փաշինյանին։ Երևանում վերջերս հայտարարել են այն մասին, որ ՀԱՊԿ-ը հեռացել է Հայաստանի տարածքից, հետո սկսել են հայտարարել, որ իրենք սարեցել են այդ կազմակերպության ներսում, ցանկանայի հասկանալ ով որտեղ է գտնվում։ Այս մասին ամենաշաբաթյա աջակցություն հայտնել է Զախարովան, մեկնաբանելով Նիկոլի խոսքերը։ Երևանը դե յուրե մնում է ՀԱՊԿ լիրավ անդամ, սակայն ներկայում Հայաստանի ղեկավարությունը փաստացի հետևում է այս փողգործակցությունից հեռանալու գծին, ինչը հակասում է հայ ժողովրդի շահերին։ այս մասին ճեպազրույցում ասել է Զախարովան, մենք հուսով ենք, որ ամբողջ տարածաշրջանի ապագա անվտանգության շահերից ելնելով ՀԱՊԿ շրջանակներում Հայաստանի հետ համագործակցությունը լիարժեք վերականգնի։ Վերջերս նրանք հայտարարեցին, որ ՀԱՊԿ-ը լքել է Հայաստանի տարածքը, հետո սկսեցին հայտարարել, որ սառեցվել է այս կազմակերպության ներսում։ Հասկանում եք, ամեն բառի արտահայտչյան հետևում պետք է լինի ոչ միայն իմաստ, որ չափազանց կարևոր է, եթե այն ասվում է պաշտոնյայի կողմից, այլ պետք է լինի պատասխանատվություն ոչ միայն Աստվածի, այլև հետևանքի համար։ Ինձ թվում է բարերի հետ խաղը, այսպես ասած, ոչ մի լավ բանի չի բերի, Զախարովան է ասել։ Խնդրում եմ սա մեկնաբանեք և նաև հիմա կարող ենք գոնե քիչ թե շատ հասկանալ, թե ըստեղության ինչ քննարկվեց Պուտինի և Ալիևի միջև և ինչ հեռախոսազրույց Պուտին և Նիկոլ։ Դե արդեն ասացինք, որ Ռուսաստանը ուզում է մնալ միջնորդ և դա նոյեմբերի 9-ի, այսինքն երակողմ բոլոր պայմանավորվածություններն են, հիմքը նոյեմբերի 9-ի հայտարարությունն է, և Ալիևը հենց դա էլ քննարկել են։ Եվ եթե Հայաստանի իշխանությունները խորագետ լինեին, իրենք պետք է քայլեր ձեռնարկեին նոյեմբերի 9-ի հայտարարության տիրույթ և երակողմ բանակցությունների տիրույթ վերադառնալու համար։ Որտեղ այսօրվա դրությամբ դա է միակ երաշխիքը, որ այդ ճանապարհները, երբ որ բացվեն, երրորդ կողմ չկա վերահսկի, և այդ երրորդ կողմը չլինի Թուրքիան, ուղիղ կամ միջնորդավորված, որպեսզի դա չլինի, պետք է ռուսները վերահսկեն, ուրիշ տարբերակ չունենք մենք։ ԱԱԾ-ն մեր չի կարողանալու, ինչքան էլ ազնիվ մարդիկ ընդեղ լինեն, սպաներ լինեն, չեն կարողանալու իրենք վերահսկեն, որտեվ
տնտեսական, քաղաքական, ռազմական ճնշումը Հայաստանի վրա այնքան մեծ է, որ մեր համատանգության կառույցը չի կարող դրան դիմակայել, իրան դրսից օգնություն է պետք։ Այդ դրսից օգնությունը միայն Ռուսաստանը կարող է լինել։ Հիմա Ռուսաստանը փորձում է, քայլեր է ձեռնարկում, փորձում է երկու կողմին ևս վերադարձնել երրակողմ բանակցությունների տիրույթ, որ ինչը բխում է այսօր Հայաստանի շահերից, այս ծանր վիճակում գտնվող Հայաստանի շահերից է բխում, որ վերադառնա այդ տիրույթ։ Բայց Հայաստանում ամեն ինչ անում են, որ դա տեղի չունենա։ Ես չգիտեմ Հայաստանում մի քաղաքական ազդեցիկ ուժ, որ ասում է, այո, դա ճիշտ է, պետք է վերադառնանք նոյեմբերինի փաստաթղթի տիրույթ և երրակողմ պայմանագրությունները, մի վերադարձեք։ Մի անգամ չվերադարձանք, Արցախը կորցրինք, որտեղ ստատուս քվոն դրանով պետք է պահենք, չպահվեց։ Ես չեմ ասում, որ դա 100% անոց երաշխիք էր ամեն ինչում, չէ, բայց ստատուս քվոն պահելու համար միջոց էր։ Դե հիմա, եթե այս կոմունիկացիաների բացման հարցում էլ, ասենք չէ, դա էլ չենք ուզում, դա ինձ էլ ենք հրաժարվում, հենա երրորդ, արդեն ասել է, երրորդ ֆիրմա են քննարկում, ինչ-որ երկրի, այդ երկրի օրենքներով գործող, ասենք բրիտանական, օրինակ, մեզ Բրիտանիայի օրենքներով է գործում, կամ ֆրանսիական ֆիրմա, Ֆրանսիայի օրենքներով է գործում, թե հիմա, այսինքն ՆԱՏՕ-ի անդամ երկրի օրենքներով գործող մի ֆիրմայի բերում եք, ասում եք, կարևորագույն տարածաշրջանում, կարևորագույն կոմունիկացիաներ, արի դու անվտանգությունը դու ապահովի, վերահսկի։ Իսկ երաշխիք կա, որ այդ ընկերությունը Թուրքիայի հետ չի համագործակցելու և որպես ՆԱՏՕ անդամ պետություն չի սպասարկելու Թուրքիայի շահերը այդ կոմունիկացիաների աշխատացնելու ընթացքում։ Որպեսի դա չլի, պետք է ռուսները կան վերահսկեն, որտեղ հակակշի ուժը, որ միակը կարող է դա թույլ չտալ և թուրանական միջանց թույլ չտալ, որը լինի, դա Ռուսաստանն է։ Որպես թույլ չտա, պետք է գան դե կանգնի այդ ճանապարհի վրա, որ թույլ չտա։ Հիմա սա է իրականությունը։ Ցավոք սրտի, մենք վեր ձեռքով հասցրինք մեզ այս իրականության տիրույթ։ Դե հիմա փորձում է վերադարձնել Ռուսաստանը, կհաջողվի, չի հաջողվի, չգիտեմ։ Դե հապկի մասով էլ, մի անգամ էլ եմ ասում, մի անգամ էլ խնդրեմ, քաղաքական գործիչներին հարցրեք, ասեք ՀԱՊ կանոնադրությունը կարդացել եք, ՀԱՊ կանոնադրության այն խնդիրներ և նպատակներ բաժնի կամ այդ գլխի առաջի հոդվածը կարդացեք, այնտեղ բացի ՀԱՊ անդամ պետության անվտանգությունը պահել, այնտեղ տարածաշրջանային անվտանգությունն ու կայունությունը պահելու խնդիր է դրված և նպատակ, այսինքն ՀԱՊԿ-ը, ուզում եք իմանաք, առաջին հերթին դա է ապահովում, տարածաշրջանային անվտանգությունն ու կայունությունը, իսկ տարածաշրջանում միայն ՀԱՊԿ-ի անդամ Հայաստանն է, որ անդամ է, բայց մյուսները հո անդամ չեն, 22 թվի ապրիլին, որ Նիկոլը գնաց Մոսկվա պաշտոնական այցով, որ փաստաթուղթ ստորագրեցին, 18-րդ կետում ՀԱՊԿ-ի դերն են նշել որպես տարածաշրջանային անվտանգությունն ու կայունությունը ապահովող կառույց, ոչ թե Հայաստանի անվտանգությունը ապահովող։ Այսինքն Հայաստանը իր անվտանգությունը և տարածքային ամբողջականությունը ապահովում է տարածաշրջանային անվտանգության և կայունությունը ապահովելու միջոցով, ոչ թե հակառակը։ Դրա համար Զախարովան, որ ասում է, եթե ՀԱՊԿ-ը ստեղ չեղավ, ունես կպայթացնեն այս տարածաշրջանը, որ նախկին տարիներին երնեք կտանք։ Այսօր փաստացի մեծ պատերազմ ոչ կենտրոնական Ասիայում կա, ոչ հարավային Կովկասում կա, ոչ էլ, ասենք, արևմտյան ուղղությամբ, հա մի քիչ թեժ արևմտյան ուղղությամբ, հա ուկրաինական պատերազմն է գնում, բայց մյուս տեղերում ՀԱՊԿ-ը ստրատեգիական կայունությունը կարողանում է պահել, հա կրակոցներ լինում են, ինչ-որ սահմանային միջատեպեր լինում են, բայց այնպեսի պատերազմ չկա, որ պետությունների մայրաքաղաքները ռմբակոծվեն, պետությունների ենթակառուցվածքները ռմբակոծվեն, և դա ՀԱՊԿ-ի շնորհիվ է, դե հիմա եթե չի ուզում Հայաստանը, թող չուզի, վերջում ավելի վատ պայմաններով է հետ գնալու Ռուսաստանի մոտ, ասի ինձ օգնեք, քանի դեռ այդ ամենավատ պայմանները չեն եղել, ավելի լավ է հիմիկվանից վերադառնա երրակողմ պայմանավորվածությունների տիրույթ, ու ժամանակի ընթացքում էլ այդ հիմարությունը, այդ սառեցված վիճակը ՀԱՊԿ-ում չեղի էլ համարին։ Ուկրաինա, Ռուսաստան, Կիրսկի մտնել ընթացքը, ինչ է ենթադրում։ Դե ընթացքը արդեն
Ռուսաստանի արգոս նախարարությունը ասել է, որ դրա հետևում միացան անգլերն են, դա Ուկրաինան չի, և պատասխանը լինելու արդեն ասվել է Ռուսաստանի միջուկային դոկտրինի փոփոխությունը, որը կարծում եմ տեղի կունենա մոտակա ամիսների ընթացքում. Այսինքն այնպես չէ, էլի Միացյալ Նահանգները հույս ունեին, որ ուկրաինական զորքերը մտնում են Կուրսկ և դրա դիմաց Ռուսաստանը լայնածավալ հարձակում է սկսելու Կիևի ուղությամբ. Իհարկե այդպես բնականաբար միամիտ չէին, այդպես չէին անելու. Ռուսաստանը ասել է, դե դուք եթե հարձակվում եք Կուրսկի վրա, մենք էլ ռազմական դոկտրին կփոխենք, մենք էլ նշանառության տակ կվերցնենք, ասենք Վաշինգտոնն ու Նյու Յորքը, և կարծում եմ մոտ ամիսներին այդ փոփոխությունը տեղի կունենա։ Համենայն դեպս Ռյաբկովը ասաց, որ փոփոխվելու է միջուկային զսպան ոլորտում։ Դե այդ հողն էին նախապատրաստում, հիմա արդեն ասում են, որ կոնկրետ արդեն փոփոխությունները իրականացվում են, և մյուս մոտակա ժամանակներում երևի դրա մասին արդեն պաշտոնապես կհայտարարվի։ Ինչ տեսք ունենա չգիտեմ, բայց գործը դրան է գնում, նաև Լարովն է ասաց, որ Միացյալ Նահանգները հույս ունեն, որ Ռուսաստանն ու Եվրոպան կմտնեն իրար հետ պատերազմի մեջ, իսկ Միացյալ Նահանգներն էլ օվկիանոսի ցենկում հանգիստ կնստեն, ասաց չիլնելու, հանգիստ չեք նստելու, բայց որպեսզի նրանք հանգիստ չնստեն, դա միակ ձև կա, միջուկային զենքով սպառնել, ուրիշ ձև չկա, որ տանկերից չեն վախենում օվկիանոսի ցենկում Միացյալ Նահանգները ռուսական, կամ Իսկանդերից ոչ են վախենում, ինչը չի լինի, հայտարարություններից այն կողմ կամ բանը թեքերուց այն կողմ չի գնա, բայց ինչա գնա այդ այնքում չի էլ մոլորակ չլինի, չէ այնքում չի է գնալու, չերե գնալու, այդ զենքը ստեղծված չի որ կրակելու համար, այդ զենքը ստեղծված է քաղաքական որոշումներ պարտադրելու համար, խորհրդային միության օրոք իրանք չեն պատրաստվում կրակել իրար վրա, բայց քանի որ փոխադարձ նշան բռնելը կար, որպեսի պատահականություններ չլնեն այդ ընթացքում, որպեսի միմյանց կարմիր գծերը անցնելու ընթացքում, հանկարծ չգիտեմ, մի Սուզանավի հրամանատար չբռնի հանկարծ պատահական կրակի, ինչ-ինչ հանգամանքներից ելնելով, դրա համար իրանք իրար հետ անթատ օպերատիվ կապի մեջ էին, անթատ իրար զսպում էին, անթատ ինչ-որ հանձնաժողովներ կան իրար հետ աշխատում էին, անթատ կոնսուլտացիա էին իրար հետ անում, ասում էին, ասենք աշխարհի ես ինչ վայրում ինչ-որ գործողություն ենք իրականացնում, կարող է դեմ եք դրան, մյուսներ դե 94 թվին Ելցինը, բայց հիմա հետ կբերեն, մի քանի ամիս առաջ արգոս նախարարությունը Ռուսաստանի ասեց դա եղել է քաղաքական որոշում, այդ նշանակում ցանկացած պահի այդ որոշումը կարող է փոխվի, երբ որ կփոխվի այդ ժամանակի կխոսենք, հիմա Պուտինը առաջարկեց խաղ լուծման ձև, իրանք չհամաձայնվեցին, ուրեմն Ուկրաինա համար կլինի ավելի վատ տարբերակ, քան կարող է լինել հիմա։